Մենք գտնվում ենք Ծաղկուն գյուղի Սուրբ Սարգիս եկեղեցու բարձունքում, արդեն կես գիշերը եւ սկսվում է նավասարդը։ Իսկ սկսվում է այն կրակով, թոնրի կրակով, քանի որ այսօր միահյուսվել են հայ խոհարարական արվեստն ու նավասարդյան տնակատարությունը։ Նավասարդ թոնրատոն փառատոնը մեկնարկում է։ Ծաղկունքի գեղատեսիլ այս վայրում գիշերը սկսվում է թոնրից տարածվող խորովածի բույրով եւ ուղեկցվում ուրախ տրամադրությամբ աշխուժ իրարանցմամբ։ Ծաղկուն գյուղից բերին թոխլի ոչկարը, նավասարդի տոնն է նշում աշխարը, դակարգվել կացեք, շուտ գինի լսեք, նավասարդի կենացը խմենք։ Հայ խոհարարները մեծ նշանակություն են տալիս թոնրին։ Հայերը թոնիրը հատուկ են կառուցել գետնի մեջ, որպես ինչ-որ բան վերցնելիս մարդը խոնարհվի նրա կրակին։ Թոնիս թոնդիր բառը ծագել է տուն դիր արտահայտությունից։ Փորձարու խոհարար Գրիշա Հակոբյանը պատմում է, որ թոնիրի շուրջ ոչ միայն հեքիաթներ են պատմել, այլև մեր նախնիները այդպես բուժվել են։ Հավաքվել են թոնիրը վառելուց հետո, վառվելուց նստելուց հետո, երբ որ կրակը նստել, ոտքերը կախել են, մեջը նստել են ոչ թե ջերմություն ընդունելու համար, այլ հիվանդություններ բուժելու համար, քանի որ նա պատրաստվել է կավից, իսկ կավը ունի մեծ բուժական հատկություններ։ Թոնրով ոգեշնչված են նաև երիտասարդ խոհարարները։ Խնդրում եմ ուշադրություն դարձրեք, այստեղ ինչ է վառվում, խաղողի մատերը։ Թոնի խորովածի պատրաստման եղանակում օգտագործում են միայն խաղողի մատերը, որոնք իր յուրահատուկ համն են հաղորդում մսին։ Կես գիշերից ծայր արաստոնախմբությունն ուղեկցվում է ոչ միայն համեղ կերակուրներով, այլև հեղինակային երգերով, քնելու ցանկություն ոչ ոք չունի։ Ոսոխին հաղթենք, յետարնենք երգիր, նորից տնդացնենք հայոց քոչարի։ Իսկ ահա առավոտյան Սուրբ Սարգիս եկեղեցու բարձունքը մարդաշատ է ու էլ ավելի տոնական։ Քրմերը վառում են կրակը, որը նախ վառվել է Արագած լեռան վրա, տարվել Գառնու տաճար, այնուհետև Հայկ Նահապետի արձանի մոտ եւ բերվել Ծաղկունք։ Ավելի քան 4500 տարի առաջ Հայկ Նահապետը հաղթեց Բելին, եւ հայերն այդ օրվանից օգոստոսի 11-ը նշեցին որպես նոր տարի նավասարդի տոն։ Որպես հնագույն ժողովուրդ, մեր փայլը պահելու, մեր հզորությունը պահելու համար եւ մեր ինքնությունը պահելու համար նախ եւ առաջ պետք է անդրադառնանք մեր պատմությանը եւ մեր անցյալին։ Այս հրաշալի փառատոնը կազմակերպել են Սերունդ Հայապահպան կազմակերպությունը, Հայ խոհարարական արվեստի պահպանման եւ զարգացման հասարակական կազմակերպությունը եւ Ծաղկունքի բաց դպրոց հիմնադրամը։ Թոնրատունը դա կապված է նաև նավասարդի հետ, քանի որ բոլոր ծեսերի եւ տոների ընթացքում գլխավոր մասնիկ է կազմել նաև ուտեստը։ Ծաղկունքն ենք ընտրել, որպեսզի մեր գործընկերների հետ ավելի զարգացնենք տուրիստական շարժը Հայաստանում եւ ցանկացած շրջաններում։ Մենք փորձում ենք տոները նույնպես համատեղել մեր աջակից բարեկամների հետ։ Տոնն ուղեկցվում է ուրախ երգու պարով եւ ճոխ-հյուրասիրությամբ։ Մեզ արդեն ծանոթ խոհարար Գրիշա Հակոբյանն էլ այսօր արդեն բոլորին հյուրասիրում ու հպարտանում է իր պատրաստած յուրահատուկ կերակրատեսակով։ Գառան գլուխ, հա, ժողովուրդ ասում են քալա, որը շատ ընդունված է նաև լեննականում, սա համարվում է թագավորական կերակուր, անպայման թոնրի մեջ, որովհետև դա ունի իր արժանիքները, թոնրի ամեն մի պատրաստված կերակուր շատ համեղ է։ Ծաղկունք գյուղում տիրող ջեմ հյուրընկալ մթնոլորտը փառատոնին մասնակից է դարձրել նաև շրջակա համայնքների բնակիչներին, և տիրող ուրախ տրամադրությունը հուշում է, որ տոնը դեռ երկար է շարունակվելու։